Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար Հայկ Կոնջուրյանը։ Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, քննարկում ենք մարդու իրավունքների պաշտպանի թեկնածության հարցը և թույլ տվեք սկսել հենց գլխավոր հարցից։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցությունը մարդու իրավունքների պաշտպանի թեկնածուի առաջադրել Տիկին Անահիտ Մանասյանին։ Մենք թեկնածության առաջադրման պահին և առաջադրմամբ առաջնորդվել ենք Տիկին Մանասյանի մասնագիտական գիտելիքներով, անցած ճանապարհով, բարոյական հատկանիշներով և արժեքներով, և այս ընթացքում թե խմբակցության հետ տեղի ունեցած հանդիպման, թե ազգային ժողովի մարդու իրավունքների հարցերի հանձնաժողովի նիստի, թե այսօր նիստի իր ելույթում և հարց ու պատասխանի արդյունքում Տիկին Մանասյանը ստիպեց մեզ վերահաստատել մեր դիրքորոշումը և համոզմունքը, որ մենք ճիշտ թեկնածու ենք առաջադրել այս կարևոր պաշտոնի համար, և բնականաբար քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը կողմ է քվեարկելու մարդու իրավունքների պաշտպանի պաշտոնում Տիկին Մանասյանի թեկնածությանը։ Ես տարբեր հարցեր, տարբեր քննադատություններ, երբեմն նաև շահարկումներ են հնչում, օրինակ ինձ համար անկեղծ ասած տարօրինակ հարցադրումա, որ այ դուք գլխավոր դատախազի տեղակալն եք, դուք մեղադրող կողմ եք, ոնց եք դուք զբաղվելու մարդու իրավունքների պաշտպանությամբ։ Տպավորություն է, որ գլխավոր դատախազությունը ընդհանրապես իր կառուցակարգով և իր էությամբ մի կառույց է, որը ի բնե զբաղվում է մարդու իրավունքների ոտնահարմամբ և մարդկանց հալածելով։ Տպավորություն է, որ իրավական պետության մեջ կա մի հատ բան, դեմոնիզացված կառույց, որը զբաղվում է մարդկանց ի բնե զբաղվում է մարդկանց հետապնդելով, և կան ուրիշ մարդիկ, ովքեր զբաղվում են այդ մարդկանց իրավունքների պաշտպանությամբ։ Կներեք, ժողովուրդ ջան, դատախազությունը իրավական պետության կառուցակարգերի տրամաբանությամբ ևս, չէ, իր գործունեության ընթացքում առաջնորդվում է իրավունքների պաշտպանությամբ։ Գուցե դա շատ գրքային չի, բայց իր էության խորքի մեջ դա այդպես է։ Եվ գլխավոր դատախազը, գլխավոր դատախազի տեղակալ և դատախազները ևս ինչ-որ իմաստով զբաղվում են իրավապաշտպան գործունեությամբ։ Կամ ասենք ազգային ժողովի պատգամավորներն են զբաղվում մարդու իրավունքների պաշտպանությամբ։ Երբ որ մենք ընդունում ենք օրենքներ, որոնք պիտի բարելավեն մարդկանց կյանքը, նրանց իրավունքների իրացումը, դա ի՞նչ է։ Դա մարդու իրավունքների պաշտպանությունն է, ի՞նչ ենք մենք առաջնորդվում գրքային տառակերության, քառակուսի մտածելակերպով և ասում, որ օրինակ Տիկին Մանասյանը չի կարող զբաղվել մարդու իրավունքների պաշտպանությամբ, որովհետև աշխատել է դատախազությունում։ Ես կարծում եմ պիտի մի քիչ ավելի լայնախոհ գտնվել և մանավանդ նման թեմաներ քննարկելիս ավելի մեծ համատեքստ ուրեմն դիտարկել։ Երկրորդը, խոսվում է ուրեմն մարդու իրավունքների հանձնաժողովի հայտնի նիստի մասին։ Հարգելի գործընկերներ, հատկապես Հայաստան խմբակցության, պարոն Մինասյանը ասեց և գնաց նորից, ավանդույթը պահելով, բայց, այո, ենթադրենք ձեր հանձնաժողովի ձեր երկու պատգամավոր գործընկերներից մեկը գործուղման էր, մյուսը վատառող չէր, բայց ազգային ժողովի կանոնակարգ օրենքը չի արգելում, որ ձեր խմբակցության մյուս պատգամավորները ևս մասնակցեին նիստին։ Կարող էին մասնակցել, այո, կարող էին, ինչու չեն մասնակցել, թույլ տվեք ենթադրել։ Իմ կարծիքով հարգելի գործընկերներ, չեմ ցանկանում որևէ մեկին վիրավորել, բայց ձեր թեկնածուն, մի տեսակ լսելով նրա հանրային խոսքը, նրա հետագիծը, քաղաքական մահապարտ ահաբեկ չի է հիշեցնում, որ ասենք իրեն ուղարկում եք ինչ-որ մի տեղ ու ինքը պատրաստ է գնա և պայթի, և հայտնի բան է, երբ որ որևէ մեկը ահաբեկչություն է կազմակերպում, մանավանդ մահապարտ ահաբեկ չի միջոցով իրականացնելիս, ինքը չի հայտնվում ահաբեկչության վայրում, որովհետև կարող է այդ որ պայթի իրանել հանկարծ բեկորները դիպչան։ Եվ թույլ տվեք ենթադրել, թե օրինակ ինչի չէիք դուք այնտեղ ներկայացված, որովհետև հասկանում էիք, որ այդ նիստը ամեն դեպքում այդքան էլ հաճելի չէր լինելու, որովհետև ի սկզբանե խոսույթը, որը որ ձեր թեկնածուն այնտեղ գեներացնում էր, չափազանց վիրավորական էր,
destructiv e. Եվ խաթարում էր հանրային բարոյականության նորմերը։ Տիկին Թովմասյանը այստեղ մեջ բերեց, որ падգամավորը պիտի պահպանի հանրային բարոյականության նորմերը։ Ես այո համաձայն եմ։ Բայց նաև նիստը նախագահողը պիտի կարողանար այդ նույն հանրային բարոյականության նորմերը խախտող թեկնածուին նույն կերպ սաստեր եւ կարգի հրավիրեր, ինչը որ տեղի չի ունեցել։ Եվ մենք տեսել ենք, որ հանձնաժողովի նախագահը ըստ էության ընտրողաբար է մոտեցել, չի կարողացել կատարել իր լիազորությունները, չի կարողացել ապահովել նիստի բնականոն ընթացքը։ Եվ ես շատ կուզենայի, որ Հայաստան խմբակցության մեր գործընկերները ևս այնտեղ լինեին եւ փորձեին քաղաքական երկխոսության միջոցով համերաշխություն հաստատել եւ նիստի բնականոն ընթացքը ապահովել, բայց դա էլ տեղի չի ունեցել։ Բայց ես ընդունում եմ, հարգելի գործընկերներ, որ վերջին շրջանում, վերջին շաբաթներին մեր հանրային քաղաքական կյանքը ըստ էության ալեկոծվում էր ոչ այնքան հաճելի իրադարձությունների, այսպես շղթայով։ Եվ այս տոքսիկ մտնոլորտը հանրային քաղաքական այնպես չի, որ մեր քաղաքացիներին հաճելի է, մեզ հաճելի է, եւ մեր հանրությունը մեզ ամենևին չի գործուղել այստեղ եւ մանդատ չի տվել, որպեսզի մենք ինքներս էլ հավելյալ, ուրեմն տաշեղն ենք այդ կրակի մեջ, որ այդ ուրեմն անտագոնիզմը ավելի եւ ավելի խորանա։ Դրա համար ես կարծում եմ, որ մենք ամեն դեպքում պիտի հետեւություններ անենք բոլոր կատարված դեպքերից եւ պիտի կարողանանք վերացարկվել մեր անձնական էմոցիաներից ու պիտի կարողանանք ավելի բարձր քաղաքական ուրեմն երկխոսություն ապահովել։ Եվ քանի որ ես դեռ ունեմ 3 րոպե, ես ուզում եմ մի առակ պատմել եւ իմ խոսքը ավարտել մի առակով։ Նախապես ուզում եմ ասել, որ այդ առակում գործող սուբյեկտները չեն վերաբերում կոնկրետ որևէ անձի, չունեն քաղաքական որևէ կողմնորոշում, դրանք դուք ձեր մտքում կարող եք դերաբաշխումը անել ձեր ցանկությամբ։ Որևէ մեկին նկատի չառնեք գործող սուբյեկտների ուրեմն մասին լսելիս։ Այս առակը եւ այս վատ միջավայրի, վատ իրադարձություններին հանդիպելու եւ դրանց ճիշտ ի վերջո իմաստուն կերպով արձագանքելու մասին է այս առակը։ Առակը կոչվում է այսպես. առակ 4 իմաստունների եւ անտարային վախենալու ցեղի մասին։ Ես ասեմ ցեղ, դուք կարաք ուրիշ բան հասկանաք, ինչ ուզում եք հասկացեք։ Ուրեմն առակը հետեւյալն է. մի իմաստուն մի օր որոշում է դուրս գալ տաճարից եւ գնալ անտառ։ Գնում է անտառ եւ անտառում նրան հանդիպում է անտառային վախենալու, ինչպես արդեն ասեցի, գարշահոտ ցեղը։ Եվ այս ցեղը, երբ որ իմաստունին տեսնում է, ասում է. ես հիմա ցեղ։ Ես հիմա կուտեմ քեզ, ասում է ցեղը իմաստունին։ Եվ այս իմաստունը վախենում ու փախչում է։ Հետևություն. Եթե վախենում ես ցեղից, անտառ մի գնա։ Երկրորդ իմաստունն է դուրս գալիս տաճարից եւ նորից գնում է անտառ եւ անտառում նրան հանդիպում է անտառային վախենալու գարշահոտ ցեղը։ Եվ ասում է. ես քեզ հիմա կուտեմ։ Եվ իմաստունն ասում է. չես կարող։ Ու ոտքով հարվածում է ցեղին։ Ու ցեղը այսպես թրչում է հեռու։ Հետևություն. դու կարող ես ցեղին քեզանից հեռացնել, բայց գարշահոտ կլինի, կկեղտոտվես։ Երրորդ իմաստունն է դուրս գալիս տաճարից եւ գնում է անտառ, եւ անտառում նրան հանդիպում է անտառային վախենալու գարշահոտ ցեղը։ Եվ ասում է. ես քեզ հիմա կուտեմ, իմաստուն։ Եվ իմաստունն ասում է. ոչ, այդ ես քեզ կուտեմ։ Եվ ուտում է այդ գարշահոտ ցեղին։ Հետևություն. դու կարող ես հաղթել ցեղին, բայց համը լավը չի լինի։ Եվ չորրորդ իմաստունն է դուրս գալիս տաճարից, գալիս է անտառ, նրա դեմ դուրս է գալիս անտառային վախենալու ցեղը եւ ասում է. ես քեզ հիմա կուտեմ։ Իմաստունը ոչինչ չի ասում եւ շարունակում է ճանապարհը։ ասում է. ես քեզ կուտեմ, ես քեզ կուտեմ, ես քեզ կուտեմ եւ ես իմաստունը ոչինչ չի ասում ու շարունակում է իր ճանապարհը։ Եվ ի վերջո այս ցեղը գնում եւ խեղդվում է ճահիճի մեջ
լացելով, որովհետև նրա կյանքի ամբողջ իմաստը փչացնելն էր իմաստունի կյանքը։ Եվ հետևությունը հետևյալն է. Եթե որոշել ես գնալ անտառ, կամ եթե որոշել ես մտնել քաղաքականություն եւ հանդիպել ես ամեն դեպքում ցեխի, այստեղ կամ այնտեղ, ուղղակի անցիր։ Շնորհակալություն։